Երբ Աստված իրեն հայտնեց Երեմիա մարգարեին, նա նրան պատմեց, թե ինչպես է նա արդեն Աստծո կողմից ազգերի մարգարե նշանակվել։ Երեմիա 1:6։ Եւ ես ասացի. «Ո, ով Տեր Եհովա, ահա ես խոսել չգիտեմ, որովհետեւ ես մանուկ եմ»։ Աստված արդեն պատրաստել էր Երեմիային կատարելու իր գործը, ինչպես նա պատրաստել է նաեւ ձեզ եւ ինձ կատարելու մեր առաքելությունը։ Մենք հիմա միայն պետք է սովորենք կիրառել մեր գիտելիքը, քանի որ միակ ճիշտ ճանապարհն այն է, որ կատարենք այն, ինչ Աստված մեզ հանձնարարել է անել։ Աղոթենք։ Հայր, մենք աղոթում ենք Հիսուսի անունով բոլոր նրանց համար, ովքեր տառապել են եւ բախվել ցավի։ Ես հիմա օգտագործում եմ քո իշխանությունը այս չարին դուրս վռնդելու համար։ Դու դև, հեռացիր, երբեք մի վերադառնա Հիսուսի անունով։ Ամեն։